Վարչապետի հրաժարականը ձեզ համաձայնա։ Վարչապետի հրաժարականը ապացույցն է այն բանի, որ կառավարության կազմավորումը բացառապես կախված է քաղաքական մեծամասնության և երկնախտայինության։ Ես դայակ չէի, բնականաբար նման տեսակի հարցերում վարչապետի որոշ տեսակի պարտավորություն չունի դայակ մարդու նախարարներին և կարծում եմ, որ բնական գործընթացը, որ պետք կառավարությունները գալիս են, աշխատում են և գնում են, նորից պետք կնեմ, որ սահմանադրական գործընթացը մեր երկրում ենթադրում են, որ կառավարությունները կազմավորվում են և հրաժարականները ներկայացնում բացառապես քաղաքական մեծամասնության որոշումը։ Պարոնաշության արդեն գրվում էր։ Ես ինձ տեսնում եմ հանրապետական ուսացումում, դա բավարար է, որպեսզի դուք ինձանից փորձում չունենաք։ Իսկ վարչապետի ապագա թեկնածու տեսնում եք։ Ես տեսնում եմ մի շարք արժանի մարդիկ, որոնք կարող են ոչ անուններ չնշել։ Մամուլում արդեն դուք ասարտեմ դուք չթողեցիք։ Ես տեսնում եմ մի շարք արժանավոր մարդկանց, որոնց քաղաքական մեծամասնությունը կարող է վստահել նոր կառավարության կազմավորումը և երկրի հետագա զարգացման ծրագրերի մշակումը։ Իսկ դուք տեսնում եք, որ նա կարող է ՀԿ-ից չլինել։ Գիտեք, հանրապետական կուսակցությունը հանդիսանալով երկրի քաղաքական համակարգի առանցքով ողնաշարը հիմնական շարժիչ ուժը, իրեն կարող է թույլ տալ նաև նման տեսակի չակերտավոր շռայլություններ, աշխատանքի նման տեսակի աշխատանք, այ վստահելու ոչ հանրապետական, բայց այնուհանդերձ քաղաքական մեծամասնության մաս կազմող մարդկանց։ Ցուցակերն էր կացված Մամուլում, ովքեր են դուրս գալու ամեն դեպքում։ Դուք ամեն դեպքում նախարարի հրաժարականների մեջ մտնող նախարարներից էիք։ Այսինքն վարչապետի թիմի հասկացություն չկա, վարչապետի հրաժարական, որը ինքնիսկ ենթադրում է բոլոր նախարարների մեխանիկական ավտոմատ հրաժարական։ Բայց վերանշանը։ Ինչ վերաբերում է թիմին, ես Հայաստանի Հանրապետական Կուսակցության թիմից եմ։ Խորին հարգանք ունեմ Իլյան Սարգսյանի նկատմամբ, շատ բարձր եմ գնահատում այն 5 տարիները, որ պատիվ եմ ունեցել աշխատել իր կառավարությունում որպես կրթության դիցան նախարար, հատկապես հաշվի առնելով այն ուշադրությունը, որ Իլյան Սարգսյանը ունի կրթության գիտության ոլորտի նկատմամբ իր հետ աշխատել է շատ հեշտեր և դժվար էր միաժամանակ, հեշտեր, որովհետև հնարավոր է կոնստրուկտիվ գործնական դաշտում խնդիրները քննարկել և լուծել, դժվար էր, որովհետև նախ խորամուխներ լինում բոլոր տեսակի հարցերի մեջ։ Այլ հարցեր։ Բառացի ձեր քաղաքական հանրակայքը։ Շրջանառման հասանցանք միջոցառման։ Եվ ԲՀԿ-ի ճնշումները փաստորեն ազդեցին այդ վարչապետի հրաժարականին, այն 4 ոչ իշխանական ուժերի։ Ձեր շփիտը վկայում է, որ դուք ինքներդ ձեր ձևակերպած հարցին չեք հավատում։ Ամեն դեպքում արդեն հայտարարություններ են տարածում ոչ իշխանական ուժերը, որ սա հաղթանակ էր և հաղթանակի առաջին քայլն է։ Ես եմ տեղյակ, մեր 3-ը ուսուցչական միստը իր արդյունքով բուրըն անակնկալ էր նաև այսպես կոչված քարյակին և ինչ-որքան ես հասկացա, իրենք այն բոլոր թղթերը, որ գրել և ջնջել էին մոտակա ամիսների համար քաղաքական գործողությունների մշակումներ, պլաններ և այն, պետք է ուղղակի նետեն աղբարտել, որովհետև ակնհայտ էր, որ իշխանությունը շատ ավելի հեռու է գնում իր ծրագրերով, քան քարյակի որոշ ուժեր փորձում են հասնել իշխանության ծրագրերին։ Պատասխանել եմ։